Հայաստան-Սփյուռք հարաբերությունների հետ եւ ըստ էության թույլ տվեք ասել իմ դիտարկումը, որ վերջին տարիներին Սփյուռքից Հայաստանի Հանրապետություն ներդրումների էական ակտիվացում է նկատվում։ Երեք մասնավորապես մենք նաև Կոտայքի մարզ կատարած մեր շրջայցի ընթացքում, օրինակ ջերմատներից մեկը, որը Ֆանտան գյուղում էր, էլի Սփյուռքի գործարարներից էր ներդրում անում, մենք տասնյակ ներդրումներ ունենք, այս նախագիծն էլ Սփյուռքի գործընկերների ներդրումային պատրաստակամությունն է, ովքեր ներգրաված են համահայկական խաղերի կազմակերպման գործում, էլ չասեմ, որ այսօր Հայաստանում իրականացվող ամենախոշոր ներդրումային ծրագիրը Firebird ընկերության ներդրումային ծրագիրը, որը խոշոր է եւ ֆինանսական առումով եւ բովանդակային առումով եւ ունի ոչ միայն հայաստանյան, այլև տարածաշրջանային տրամաբանություն, ըստ էության Սփյուռքի մեր գործարարների եւ մասնագետների եւ ներդրողների ներդրումն է, ինչը շատ կարեւոր արձանագրում է եւ ես ձեզ մի բան պետք է ասեմ նաեւ եւ ըստ էության ինչ որ պետք է ասեմ տեղի ունեցել ուղիղ եթերում, որովհետեւ Երևանում մասնավորապես մեր շրջայցերի ընթացքում կուսակցական գծով քաղաքացիական պայմանագրի խմբով երբ որ մենք շրջում էինք տասնյակ սփյուռքահայեր ենք հանդիպել, ովքեր անվերապահ աջակցություն են ցուցաբերում Հայաստանի կառավարության վարած քաղաքականության։ Այս շատ կարևոր արձանագրում է։ Ես եւ այստեղ եւ մեր իրականության եւ մեր իրականությունների ընկալման բանաձևերի հետ կապված մենք շատ լուրջ վերամնայումներ պիտի անենք, որովհետեւ մենք պետք է շատ հստակ կարողանանք գնահատել, թե ով ում է ներկայացնում ընդհանրապես, որովհետեւ մեր իրականության մեջ ընդունված է, ով ասես կարող է ում անունից ասես խոսա, որովհետեւ լեգիտիմության գործոնը այնտենց միշտ չի, որ առանձնահատուկ բանա ուշադրության արժանացել եւ այսօր բազմաթիվ մարդիկ ովքեր իրենց վերապահում են Սփյուռքի անունից խոսալ ընդհանրապես Սփյուռքի մարդկանց հետ ոչ մի կապ չունեն, այսինքն ինչ որ գրասենյակներ կան, խմբեր կան, ովքեր ակումբներ կան, ովքեր տենց իրանց վերապահում են Սփյուռքի անունից խոսալ։ Ընդհանրապես ես ուզում եմ պաշտոնապես ասել, որ այդ մարդիկ ընդհանրապես Սփյուռքը չեն, իրանք Սփյուռքից են անհերքելիորեն, բայց իրանք Սփյուռքը չեն։ Իրանք Սփյուռքում այլևս այնքան ճնշող փոքրամասնություն են, որ ես միանշանակ ասում եմ, որ իրանք ընդամենը լուսանցքային կազմակերպություններ են, եւ Հայաստանի կառավարությունը այդ կազմակերպությունների հետ ընդհանրապես ավելի ու ավելի քիչ է գործ ունենալու եւ ի վերջո ընդհանրապես գործ չի ունենալու, որովհետեւ այդ կազմակերպությունները ինչպես ասում են ԱՆՄ կա, ԱՄՆ չկա։ Եվ սա է իրականությունը, եւ իրականությունը իհարկե Սփյուռքի գործերի գլխավոր հազնակատարը գրասենյակը մենք հնարավորինս ներառական փորձում ենք լինել եւ աշխատում ենք այդ տրամաբանությամբ, բայց նաեւ այդ աշխատանքի ընթացքում ենք մենք տեսնում դա, որովհետեւ մարդկանց հետ շփումը, մարդկանց բազմության հետ շփումը ուրիշ բանի մասին է, անհատ անձանց, ովքեր ինչ որ վկայականներ ունեն, չգիտես ում կողմից թողարկված, իրանց հետ շփում բոլորովին ուրիշ բանի մասին է։